Ընդդեմ ցեղասպանության եւ հանուն մարդասիրության Հայաստանը վերածվում է միջազգային հարթակի, որտեղից կխոսեն մարդասիրության ոլորտի առաջատարները եւ հայտնի ցեղասպանագետները։ Երկու միաժամանակյա քննարկումների միջոցով կխոսվի ցեղասպանություն հանցագործության եւ մարդասիրության հրատապ խնդիրների մասին։ Կենտրոնացած է լինելու ցեղասպանությունների կենթանի վերապրողների խնդիրների վրա առհասարակ, այսինքն մարդիկ, ովքեր տեսել են այդ արհավիրքը իրենց աչքերով, զգացել են այդ հանցագործությունը իրենց վրա, իրենց ընտանիքների վրա։ Հայաստանի շնորհիվ ՄԱԿ-ում դեկտեմբերին ամրագրվեց ցեղասպանությունների դեմ կանխարգելման և զոհերի իրավունքների պաշտպանության միջազգային օր։ Սա անցած տարվա գլոբալ ֆորումի ձեռքբերումներից էր։ Հենց այս համաժողովը դարձավ քաղաքական հարթակ, որտեղ միջազգային կազմակերպությունները, քաղաքական գործիչները, դիվանագետները երկու տարին մեկ քննարկելու են ցեղասպանությունների դատապարտման և կանխարգելման համամարտկային խնդիրները։ Կարող ենք միջազգային օրակարգում սկսել հետապնդել միջազգային իրավունքի այնպիսի վերանայման գործընթաց, որը կբերի ցեղասպանության հանցագործության վերապրողների իրավունքների պաշտպանության միջազգային ընդհանրակարգերի ամրապնդմանը։ Ավրորա Դայլոգս քննարկումներին կհրապարակվի մարդասիրության ցուցանիշ՝ համաշխարհային առաջին հարցման արդյունքը։ Հետազոտությունն աշխարհով մեկ ուսումնասիրում է հումանիտար ճգնաժամերը, դրանց պատճառները։ Հարցումն իրականացվել է 6 երկրում, 75-ից ավելի արտասահմանյան լրագրողներ և մեդիա-փորձագետներ նոր տվյալներ կունենան ահաբեկչության, հարկադիր միգրացիայի և դրանց հանդեպ մարդկանց վերաբերմունքի մասին։ Այս կոնտենտը գալիս է Հայաստանից և Ավրորա մրցանակից, որը տրվում է հայոց ցեղասպանությունը վերապրածների անունից, հայոց ցեղասպանության թեման նորովի և բարձրացնում է և իհարկե դա նաև ստանում է մի նոր միջազգային հնչողություն։ Համաժողովների ընթացքում հնչած մտքերը կարող են դառնալ տարբեր երկրների խորհրդարանների քննարկման նյութ և վերածվել փաստաթղթերի։ Ֆորումներն այս խնդիրները վերհանելու և դրանց լուծումներն ուսումնասիրելու համար են։ Ցեղասպանությունն արդեն ոչ թե զուտ ողբերգություն է, այլ հանցագործություն, որի կանխարգելումը ոչ միայն Հայաստանի պարտավորությունն է, այլև աշխարհի։ Հայկուհի Ասատրյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։